Sezo vesel, sevanës ligje. Sevanës cove anë cairin të mër. Ankam ishkan ne iren të kadrel. Jevajt covakis, dzëkneri dërne. Sezo vesel, sevanës ligje. Sevanës ovgian karni iren meq. Ankam camakat, gëgzu gëmpete, mec ovgian nerin karni bëri meq. Dzezove asum, sevanës liqe. Sevanis kohkin, ovgian liqe. Այնտեղ են խեղդվել դարդերն հայերիս, այնտեղ է ապրել երկատը հայիս, այդ ուվ ասել սևանս լիջը, գեղամածովս պատմություն է հին, ու այդ պատմության հեղինակ նինքն է, անգամ սարերն են վկայում հին է, այդ ով ասել սևանս ծով չէ, և ով է պնդում, որ նա մի լիճ է, կեսին խլողը նրա դահիճն է, կտրեցին վիզը նրա ջրի մեջ, բայց միևնույն է, նա ծով է հսկա, կիսել, մասնատել, այրուն են թապել, ծովակս լացով ջուրն է բարձրացրել, և իրեն հային իր ձգով պահել, ձեզով է ասել սևանս լիճը, այդ ասողները դարի կարիճ են, տենչում են կեսին, որ նրան վերցնեն, սա մեր երկատի հզոր կղզին է,